Georgian, bolorin, bari Luis. Nach tereq pa MS2 ore vor chei mtnum. U yetech pacharə vor Yerevanum eink handipum enk unetsə varchapeti het. Ele mi khani tarber martkants het handipumer enk unetsə. Hima norits heta erek irigune veradartsen enk Stepanakert. Ուրեմն այս 3 օրվա ընթացքում ասացին տղեկը, որ 6-ը մարմին են հանել, ուրիշ նորություն չկա, բայց ընթացքը ասում են, որ պետքա շարունակվի։ Հիմա ասենց մի հատ բան եմ նաև ուզում ասեմ ձեզի։ Մեր, ասենք, տարածքները արդեն մեծ մասը որոնողականները մարմինների պահով արդեն շատ տարածքներ արդեն համարյա կարելի ասել ավարտված է, ու արդեն ինֆորմացիայի կարիք ունենք։ Ես դիմում եմ Գլխավոր Շտաբի հրամանատար Շտաբի պետ Հոնիկ Գասպարյանին, խնդրում եմ, եթե իրանց սպայական կազմից սկսած ամենաներքևի օղակից մինչև օղակը, եթե ունեն զինվորականներ, սպաներ, որոնք որ տեղյակ են, որոնք որ գիտեն տեղեր, թող անպայման տեղյակ պահեն, կապնվեն մեզ հետ, ինչ որ մի ձևով թող մոտենան, գան տեղեկությունները հայտնեն։ Դա մեկ, երկրորդը, հիմա գիտեք, գտնվում ենք ես մեր նկարջան կամ մի րոպե հեսա սենց թեքեմ աղբեր, մի վարկյան։ Ուրեմն հիմա գտնում ենք Ստեփանակերտի կենտրոնում, գիտեք, էսի մեր են նախաձեռնության ստեղծված սարկած բաներն է, որտեղ որ մեր անհետ կորած տղեկի, հարազատների, բարեկամների, երեխեքի նկարներն է, տեսել եք, եթե չեմ սխալվում։ Հիմա միացավ, տակ հրեմը բաները տեսակ, ժողովուրդ ջան, սենց մի հատ էլ հակառակ կողմից ցույց տամ, էսել են մեծ բաներն ա մեր զոհված տղեկի արդեն, հեսա շուտով մի հատ եկ ավելացնենք, կփոխենք, որ էլի շարունակեն մարդիկ գան, փակցնեն իրանց նկարները։